Երկիթի մեջ շոուի ժամը եկել է, սակի սաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացնենք այս հեղաթեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մասը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Ջոին Կոճակը, կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել, իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Հաղորդման գործընկերն է MX Motors-ը։ Նոր մեքենան պիտի հաճույք լինի, բայց հաճույքի հետևից ընկնել պետք չէ։ Պարզապես ցանկացեք եւ ձեր փոխարեն դա MX Motors-ում իրականացնեն։ Զանգահարեք 877 818 8777 եւ վերջ։ MX Motors, good vibes all the way։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Pamper Me Pretty Med Spa. Խնամված լինելու հարցում ժամանակակից միջոցները գալիս են օգնության. Botox, filler, մազահեռացում, PRP եւ խնամքի այլ ծառայություններ։ Նորագույն բոլոր սարքավորումներն ու որակավորումները ունեցող մասնագետները կօգնեն հասնելու ցանկալի արդյունքի։ Pamper Me Pretty Med Spa. 59-ամյա Ռուզաննային կողակիցը փախցրեց, երբ նա ընդամենը 15 տարեկան էր։ Մոր խնդրանքով Ռուզաննան շարունակեց կյանքը ամուսնու հետ եւ համատեղ 11 երեխա ունեցավ։ Այսօր արդեն Ռուզաննան առողջական խնդիրներ ունեցող ամուսնու եւ 7 երեխաների հետ կյանքը շարունակում է վարձակալած տանը։ Ռուզաննայի ներկայիս խնդիրների, 4 զավակների մահվան պատճառների եւ նրան անհանգստացնող հարցերի մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում 15-ում կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչպես 15-ում նրան փախցրեցին ու նա դարձավ արդյունքում 11 երեխայի մայր, մենք կլսենք հիմա։ Ռուզաննա Գասպարյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո, Ռուզաննա, համեցեք, խնդրեմ։ Փաստորեն 15-ում։ Այո։ Ոնց եղավ, ոնց ստացվեց, որ 15-ում դուք ինչ-որ մեկի կինը դարձաք։ Դե պատահական չէ, քանի անգամ ինքը ուզել այնց փախցնի, չի կարողացել։ Դա եղավ իմ ընկերուհու արդով, ինքը հրավիրված էր ծնունդի։ Խնդրեց ինձ, ես իրան աջակցեմ, ու ես մայրիկիս ասեցի, մայրի ջան, ընկերուհուս հետ գնում եմ շամփ, իր քրոջ երեխու ծնունդն է, ասես գնա։ Քանի րոպե հետո գնա տուն, ասեցի մի 5-ից 10 րոպե։ Իսկ հետո եղավ այն, ինչ պիտի լիներ։ Պիտին որն է, ով էր ասել, որ պիտի լինի դա։ Դե ընկերուհի զանգել էր իրանց տուն, նախորդ խոսացել էր, որ ես Ռուզաննան եմ, ես Համաձյան եմ, որ ձեր հետ ամուսնանամ։ Ու այդպես ես գնացի իրանց տուն, առանց տաքսի շոֆերն էլ չգիտե, որ ինքը ինձ փախցնում է, կամ էի ես էլ չգիտեի։ Դե ինքը գնաց, թե Ռուզան գնեմ քրոջս ծնունդն աներկայանամ ու գամ։ Ես միջի ժամը 10-ը սպասեցի քնքշին, որ գավը վերադառնանք միասին տուն։ Ինքը Սիսյանի զանգեց, թե Ռուզան ջան, արդեն ես Սիսյանում եմ, շատ ուշա։ Ու այդպես ես մնացի ամուսնուս տանը։ Լավ, ինչով էիք զբաղված այդ րոպեն, ինչի ինքնուրույն չէիք ուզում գնայեք, ձեզ փաստորեն չեն էլ փախցրել։ Ձեր ընկերուհին ձեր փոխարեն ներկայացել է որպես դուք։ Այո։ Ասել է, որ համաձայն եք։ Եվ դրանից հետո դու գնացել եք ինչ-որ մեկի տուն, որը մի քանի անգամ ձեզ հետ փորձել է։ Հա, ուզրա փախցնի, չի կարողացել, որովհետև ես մայրիկիս աշխատում էր փողոց սրփող, ես մայրիկիս միշտ օգնում եմ եղել, ինքը ուզելա դաժե փողոցից ինձ փախցնի, չի կարացել, որովհետև մայրս փեդովա է գերավրե կռիվ, որ իմ աղջկանից ես հերմանտուր իրա տարիքը դեռ փոքր է։ Ու այդպես ասելա լավ, չեմ փախցնի։ Լավ, ոչինչ տեղի չեր ունեցել, ոնց հասկանում եմ։ Դու գնացել էիք մեկի տուն, թե որտեղից էիք տուն հետ գնալու։ Չեմ կարծում, որ ես գնացել էի, ես ընկերուհուս տանը։
ինքը զանգեց, ասեց քրոջը ձերքը վառվել է։ Ես գնացի, տեսա տունը մարդ չկա։ Ու սպասեցի այնքան, մինչև այդ ընկերուհիս եկավ տուն, ես ուզում էի շուտ գնալ, ճիշտ ասած, մտածեցի կարող այն շոմի իրա թաքցրել, ես շարով ինձ չտալու համար, ես մնացի այնքան, մինչև որ ինքը եկավ տուն, հետո գնացինք շապ, ինքը այդ տաքսի շոֆերի հետ արդեն իրանք նախնապես պայմանավորվել էին, որ քշեն։ Ես ձեզ ուզում եմ ձեզանից հասկանալ մի բան, ձեզ թողել են X տարածքում, այո, որտեղ եղել է նաև այն տղամարդը, ով ձեզ ուզում էր փախցնել։ Ինչու 15 տարեկանում դուք որոշեցիք մինչև ժամը 10-ը մնալ այնտեղ, հետո էլ ես սպասում եմ ընկերուհուս։ Լավ, իմանալուց հետո ինչի՞ չգնացիք։ Ես չեմ պատկերացել, որ իրանք ինձ փախցնում են։ Դուք զանգել եք ձեր մայրիկին օգնության կամ որևէ մեկին օգնության։ Չէ, իմ այրս է զանգել, իմ կեսուրս ասելա Սեյրանից տուն։ Ինչ գիտեր, որ դուք այնտեղ եք։ Որտեւ իմ ընկերուհիս գնացել էր Սիսյան, ու իմ մամայիս ասել է, որ ջուրիկ դա քո աղջկան փախցրել է, քո աղջկը տեղյակ չի։ Մայրը զանգել էր իմ կեսուրիս հետ խոսալու, ինքը ասեց, որ քո աղջիկը արդեն Երևանում է։ Մայրս այս գիշերվանից ինքը եկավ, հասավ իմ քրոջս աշխատանքի տեղը, որտով բազաչայի սարում էր աշխատում իմ քուրը, որտով պատահական մաշիներով հասել այմ քրոջ մոտ, հեղյությունը նա եղել, որ ժամը 6-ին դուրը ծեծելա, դուրը բացել այմ պեսան, անունը Դավիթ էր, ասել ազոնք աջ, ինչ ես անում այստեղ, ասել քենուտ եմ փախցրել, բա ով թե քնքշին, գնացել եմ, ասել եմ Ռոզիկը սուրը, ասել տեղը չգիտեմ, հիմա եկել եմ, որ գտնեք։ Քուրը իր ամուսնու հետ գալիս է ընկերուհուս տունը, որ քնքուշ ջան, հուրա իմ քուրս, ասել ես տեղյակ չեմ, հուրա քո քուրը։ Քուրս իրան ասել եթե տեղը չես ասում, ես դիմում եմ արդեն ոստիկանություն։ Այդ պատճառով քնքուշն ասել այո, ես փախցրել եմ տվել քո քրոջը, ինքը չիմանալով թե ուր է գնում։ Ու քուրս իր ամուսնու հետ եկել է ամուսնուս տուն ու տեսել այն, որ պետք է ետ տանեն, մայրս ընդեղի զանգել ասել է թող մնա, որ գնացել է արդեն, թող մնա։ Բայց ձեր մայրիկը ինչից էր տեղյակ, գիտեր ինչ է տեղի ունեցել ձեր այնտեղ լինելու ժամանակ։ Ոչ։ Իսկ ինչ էր տեղի ունեցել։ Ոչ մի բան, ուղարկի մայրս ասեց աղջիկա, որ հանկած ետ գա, անուն կկպցնեն։ Բայց տեսեք, ոչ մեկ դեռ չգիտեր դուք ուր եք գնացել, իմ ամբողջ ասածը դա է, դուք ենթադրեք գնացել եք։ Մեր քույրս եկավ, տեսա, որ ես արդեն փախցրած եմ, այդ տղու տունն եմ։ Ինչ տեսա, որի արդյունքում հասկացան, որ դուք փախցրած եք։ Պարոն Մուրադյան, կներեք, բայց իրապես, եթե 15 տարեկան, այսինքն անչափահաս երեխան, այսինքն փախցնել հասկացությունը չպետք է ընկալվի այնպես, որ պետք է բռնությամբ անձին տանեն A կետից B կետը, ոչ, 15 տարեկան աղջիկը այս դեպքում, երբ որ ուղեկցվում է, այսինքն այնպիսի միջավայր է ստեղծվում, որ ինքը չիմանալով, չգիտակցելով, որ ուր է գնում կամ իր մտածածին տեղը չի գնում, եւ վերջում պարզվում է, որ նա հայտնվում է այնտեղ, որտեղ պետք է կնության գնա, այո, այսպիսի պայմաններում կարող ենք համարել, որ սա արևանգում է։ Բայց ոչ այս դեպքում, քանի որ մինչ այդ եղել էին փորձեր, անգամ մայրը փայտով տղային քշել էր, իսկ աղջիկը գնում է միտեղ, որտեղ գիտի, որ իր հանդեպ կա որոշակի հավակնություններ։ Չէ, Տիկին Մեհրաբյան, ես ձեր այդ համամիտ եմ, բայց մենք խոսքը գնում ենք 15 տարեկան անչափահասի մասին։ Այո, որինի դեպ չեն հարցնում, այսինքն գիտեր, չգիտեր, ցանկանում էր, ինքնակամ կենակցեցին, թե առաջի քայլը տղամարդը արեց, թե ինքը։ Եթե հարցնային, պետք է արդարացվեր այդ քայլը։ Բացարձակ 15 տարեկան, թող հեռուստադիտողները իմանան, ընդհանրապես, եթե նույնիսկ անչափահասը 15 տարեկանը ցանկանա գնալ այդ քայլին, դա հանցանքի որակումն է փոխում, անչափահասի այդ հարաբերություն իր համաձայնությամբ կամ առանց, այսինքն ցնողական բարձի թողություն, պարոն Նուրիջանյան, այս դեպքում ստեղ այդ եկեք սկսենք դրանից, ինձ ընդհանրապես որպես այդպիսին իմ համար կարևոր չի, դուք դա փախցնել եք անվանում թե այլ տերմիններով, ինձ համար նաև էական չի, դուք ուզում եք թե ոչ, որովհետև ձեր առանձնահատկությունը 15 տարեկանն է, որ ձեզ չպետք է հարց ցնային։ Ձեր մայրը ու ազգականները, ես հասկանում եմ, այն ժամանակ բջային հեռախոս չկար եւ այլն, չէ՞։ Ամեն դեպքում հնարավորինս պետքա ոստիկանություն եւ այլն, ձեզ դուրս բերեին այդ տանից, ոչ թե ասեն։ Դե բայց քույրը փորձել է, պարոն Նուրիջանյան, ինձ գիտեք ի՞նչն է մի բան անհանգստացնում։ Դուք եք տանն էիք, երբ որ մայրիկը ենթադրենք նույնիսկ ասաց, որ պետքա մնա։
Դուք հասկանում եք, ես այդ ինչ է կատարվում, դուք չփորձեցիք որևէ քայլ անել։ Դե փորձելը նայեր, որ մայրս ասեց բալաս յետարնալ արդեն սուտ կլինի որ գազ, որ արդեն տարել այդ տղան ու մնաց տեղ, ու իրանք օգոստոսի 4-ին ինձ փախցրել էին, օգոստոսի 25-ին տեղում ունեցա մեր հարսանիքը։ Իսկ այդ ընթացքում ինչ էր տեղի ունենում։ Ոչ մի բան։ Ուղարկի արդեն հարսանիքից հետո արդեն։ Այսինքն 15 տարեկանում դուք արդեն ամուսնացել եք։ Այո, օգոստոսի 25-ին։ Իրականության մեջ եղելա կոծկում չխայտարակվեն, գյուղում մեր մասին չխոսեն, չասեն տարած յետբերած։ Չէ, բայց դա օրի դյուժո կարելի նաև խայտարակություն համարել, մինչև հարսանիքի ինչպես հասկանում եմ։ Եկեք լսենք նաև ձեր ամուսնուն, ինձ հետաքրքիր է, թե նա ոնց է բացատրում այս պատմությունը։ Ինչքան էր ձեր տարիքային տարբերությունը։ 17 տարով, ինքը 22 տարեկան ա եղել, ես 16 տարեկան։ Սեյրան Սողոմոնյանն է հարցերին պատասխանել նաև մեր։ Տանինի անհամեն այլին։ Արանի ամենը հետո միտեր համումները բեր միտեր։ Չի ավանը որ ամի տարեկանա։ Իմար մեջ է խաբմա, հետո բերորը համուզվա։ Ինյո գոյոն զարով ելի, չի ավանը որ ուներ որ ասնարաճանի։ Միորնա նա հարձանի եմ արեն, այն մար են զովետանը սարինե միտիրո որ իր ավան են, ամնետվա էրախայ պայրեր որ իրերո, զախերը մերախայ կիրակնեն, ինյատներոն է չէ մողոնել, բայ Հայական օրնե հարունեն իմրե, այս օ լակավորում եմ բայց ամեն, ենդավոր պենքոր մալա, դիկյամարություն չիտա, տանի հա ապրումա, ու հայրություն էր գյանաչել, ամեն նորմալ Դասեք ամեն մի նախադասությանը առանձին կուզեի անդրադառնալ, բայց նախ եւ առաջ ուզում եմ սկսել ամուսնու ձայնից։ Նա ինչ որ խնդիրներ ունի բերանի ապարատ։ Այո, նապաստակի շրթունքով այնքը։ Որովհետեւ ձայնից ինչ որ մի բան նկատել էր։ Փաստորեն նրանք եղել են բարեկամ ձեր դատավորի հետ, հա՞ տեղի։ Որովհետեւ երեխան ծնվելուց հետո արդեն օինապա մարմիններն առնվազն ուշադրություն են դարձել։ Ինձ զարմացրեց մի բան, դուք ասում եք բոյով խոշոր աղջիկ եք եղել եւ ուղակի տեսքից ելնելով։ Ես մտածելա, թե ես 20 տարեկան եմ, դրա համար չի հավատացել։ Լավ, բայց ձեր հարսանեկի հյուրերը, այդպես լինում է, այո, կան մարդիկ, օրինակ ես էլ միշտ իմ տարիքից ավելի մեծ եմ երևում, գուցե դուք 15-ում ենթադրենք 19 տարեկանի տեսք ունեիք։ Բայց այդ կեղծ բարեպաշտությունը, որ հարսանիք է կարել, այդ հյուրերը գիտեին, որ դուք 15 տարեկան եք, առնվազն ձեր ազգականները։ Ոչ մեկ չգիտեր։ Ծնողները գիտեին, չէ՞։ Այսինքն ու ես գիտեին, որովհետև իմ քեսուրին որ հարցրել են, ասել ինքը քո հարցնա, ասլա չէ, այլ առաջնում իմ մեր տան բարեկամներից է, այդտեղ որ հարսանիք ելել է։ Հարսի շորով բարեկամ։ Չէ, արդեն որ հարսանիք արել ենք, նոր իմացել են, որ հա ինչ արել չէր արել, այդ մի քանի օր է, այսինքն երբ որ գնացիք իրանստուն 15 էր Խնդիր էր, որ 15 էիք, հենց հարսի շորը 4 օրից ընդունենք հակակ, այսինքն ոչ մեկ չէր նկատում, որ դուք երեխա եք այդ ժամանակ։ Գիտեք, իրականում մեզ մի հարց է շատ տանջում, հատկապես ձեր վերաբերմունքը արդեն 50-ի շեմին այդ տարիքին, որտեղ հիմա մեզ բազմաթիվ 15 տարեկաններ են դիտում։ Եվ իրականում մեր խոսքը պետք է միայն ծնողներին ուղված լիներ, որոնք որ ձեր հանդեպ պետք է որպես բարձրահասակ երեխայի շատ ավելի ուշադիր լինեին։ Դուք հիմա բոլոր ծնողներին ինչ կասեք, ովքեր ունեն 15 տարեկան երեխա։ Ես խորհուրդ կտամ նախ իմ տարիքին չամուսնացնել։ Նախ պետք է ճանաչեն, նոր հետո ամուսնանան, որպեսզի հետո խնդիրներ չառաջանա։ Առաջացան ձեզ մոտ այդ խնդիրները, բայց որ խնդրեմ այդ հարցերը չտալ։ Իհարկե կարող եմ չտալ, եթե մանավան դա ձեզ համար անընդունելի է որպես հարց, կամ դուք նախընտրում եք դրան չպատասխանել։ Դուք ինչ որ մեկի հետ երբևէ խոսել եք այդ մասին գոնե, եթե նախընտրում եք հիմա որ ես հարց չտամ ձեզ։ Չէ, ես ոչ մեկի հետ չեմ խոսացել, ուղղակի ես չեմ ուզում որ Իմ ընտանեկան արդեն գաղտնիկը բացահայտվի։ Ձեր կյանքին վտանգ սպառնում է, հարցս ուղիղ եմ տալիս։ Դուք օգնության կարիք ունեք, տիկին Ռուզաննա։ Ներկա պահին։ Ոչ։ Շնորհակալություն։ Երբևէ ունեցել եք։ Այո։ Ինչու՞ չեք խնդրել այդ օգնությունը։
Ես ձեզ խոստանում եմ, որ որևէ մեկը ձեզ չի քննա, ես հասկանում եմ ինչից եք դուք վախենում, անկեղծ, տեղյակ չեմ ոչինչից, բայց հասկանում եմ ինչ նկատի ունեք, ինչ է կատարվում ձեր ներսում։ Եթե ուզում եք խոսել, կարող ենք խոսել, եթե չեք ուզում խոսել տաղավարում այդ մասին, ես ձեզ խոսք եմ տալիս, որ մեր թիմի հետ համագործակցող բոլոր անհատներն ու կառույցները կզբաղվեն այդ հարցով ու կադրից դուրս, տաղավարից դուրս կարող եք խոսել։ Եկեք մի քանի րոպե ժամանակ տանք Տիկին Ռուզաննային հանգստանալու համար, որից հետո կվերադառնանք տաղավար։ Սեղմեք Join կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Տասնը հինգում նրան իրենից 7 տարի մեծ տղամարդը տարավ կնության, թե ինչ է եղել դրանից հետո, իմ հարցին Տիկին Ռուզաննան պատասխանի փոխարեն հուզվեց, մենք վերադառնում ենք տաղավար ու շարունակում այս կնոջ պատմությունն, ով 11 երեխայի մայր է։ Տիկին Ռուզաննա, ես հուսով եմ դադարը շունչ քաշելու հնարավորություն ձեզ տվեց և որոշում կայացնելու նաև այդ թվում խոսել, ինչից խոսել, ինչից ոչ։ 11 երեխայի մայր եք եղել, առաջինը ծնվել է, երբ որ դուք անչափահաս եք եղել։ Այո, 16 տարեկանում եմ, ունեցել եմ սասունիս, սասունիս անունը դրել եմ եղբորս անունը, իմ կեսարս, որ իմացա, որ արդեն տաճարավոր եմ, ինք ասեց ավելի լավ Աստծո կամքով կդնենք Սասուն, իսկ երկրորդն է, որ լինի տղա, թող լինի Դավիթ,
Ուտենց ծնվեց նաև Դավիթը։ 11 երեխաներից 7-ն են ողջը։ Այո։ Ինչ է պատահել 4-ին։ 4-ին Դավիթից հետո ունեցա աղջիկ, 10 ամսեկանում նա հանկարծակի տակություն տվեց։ Տարանք հասրանք գրսի հիվանդանոցը, բժիշկը թե ուշացրել եք։ Ու երեխա մնաց ձերքերիս մեջ։ Ու նայեց ասեց, որ հանկարծակի մահա։ Ու վերանք հասրանք տուն, իմ կեսուրը ասեց, դու պիտի մահանայիր, ոչ թե երեխա, ասի թող քո սրտինը կատարեր, թողեք ես։ Ո՞վ ասաց ձեզ դա։ Իմ կեսուրը, ամուսնուս մայրը։ Ահա։ Ասեցի, թող ձեր ասած լիներ, թող ես մեռնեի, թաք իմ երեխան ապրեր, ես էլ դա կուզեի, ոչ թե իմ երեխա մնար իմ ձերքերի մեջ։ Արողություն արեցի, վերջացրեցի, ծնվեց մյուս տղաս Սաղաթելը, նա էլ հանկարծակի մահացավ։ Արողությունը կատարեցինք Շամբում, հետո գնացինք Ղարաբաղ բնակվելով, հետև ոչ նպաստ ենք ստանում։ Ես շատ արագ անցակ ողբերգության վրա, այսինքն ծնվեց, մահացավ, չէ, ինչ-որ մի հիվանդություն, ոչ մի բան չկատարվեց, այսինքն որևէ… Դե հանկարծակի մահ էր։ Հանկարծակի մահը, ինչ հենց այնպես երեխայի մոտ, կա առողջական խնդիր։ Այսինքն ձեզ որևէ մեկը չի տվել մահվան վկայական, պատճառ մահվան։ Դե ասել են, որ սրտի արատով է, դրա համար երեխան մահացել է։ Տանը էիք ծնդաբերել, թե հիվանդանոցում։ Տանը։ Տանը։ Ես չեմ հասցրել հիվանդանոց, որովհետև բոլորին ես տունն եմ ունեցել։ Մենակ սասունից եմ, ես հիվանդանոցում բերե։ Չեք հասցրել, ինչով պարանավորվել։ Կացակային ինձ մոտ ազատում է։ Ահա։ Միշտ այդպես է եղել, թե ձեզ այդպես ասել են, որ գիտեք, իմ մոտ տպավորություն կա, որ դուք միչև հիմա առևանգված վիճակում եք։ Չէ, ես իարժեք ես ասում եմ, կացակային ինձ մոտ ազատ բանա բերում է։ Տեսեք, նախ արգելվում է տանը ծնդաբերություն, դա արդեն օրենքով է արգելվում, այնպես չի, որ պետք է հարցնեն, դուք ուզում եք տան ունել, թե չէ, եւ արդեն երբ որ դուք հղիանում եք այդ ժամանակվանից սկսած, համապատասխանաբար պետք է գտնվեք բժշկական հսկողության տակ, անկախ առողջ չէ, անկախ ցանկացած հանգամանքից, եւ հետեւաբար երբ որևէ մեկը այս համայնքում չֆիքսեց, մարդը 11 անգամ ծնտաբերել է տանը օրենքով արգելված գործողություն։ Իհարկե դուք հասկանում եք, որ հանդիսատեսի համար եք ասում, բայց ինքներդ ֆիքսեցիք, որ ես կինը մինչև հիմա, եթե ինչ-որ ուղիղ բռնություն չկա, հա, ինքը այն վիճակում է, իրան ոչ մեկ էլ ոչ հարցրել ան մինչև այդ, կամ ընթացքում իր կյանքի ընթացքում ինքը ոչ ոչ մինչև հիմա հարցրել, գուցե մինչև հիմա, այո, դա լիրավ պարոն Մեհրաբյան, դա հենց պարոն Մուրադյանի հարցի դիպատասխանել կարծես այս վարկած առաջ քաշվեց, երբ որ մենք փորձեցինք ուղակի զուտ հարցով հասկանալ եղելիություն որոշակի ինչ-որ ժամանակատվյալի համար, անձը ուղակի հուզվեց և բնականաբար դրան մենք հնարավորություն տվեցինք։ Բայց դեպքում տեսեք, Գրիգոր Ռուզան, այնպես չի, որ իմ կարծիքը շատ կարևոր է, այդ թվում նաև ձեր կյանքի համար եւ այլն, բայց նույնիսկ եթե դուք այսպես ինչ-որ մի հանգամանքների զոհ եք եւ այլն, 4 երեխան իհարկե մենք դեռ երկրորդ մահացած երեխայի վրա կանգ առանք, ինֆորմացիան շատ էր։ Բայց համենայն դեպս հավատացեք, որ 4 մահացած երեխա գրկելը նույնիսկ ցանկացած իրավիճակում պետք է մարդուն ստիպի ինչ-որ մտածել, սա ինչի՞ց է լինում, որ ես 9 ամիս կրում եմ երեխա, երկրորդը, լավ, առաջինը ընդունենք, չգիտեմ, եղավ այն, ինչ որ եղավ, դուք էլ ստույգ չգիտեք։ Պարոն Նոյժանյան, ի տարբերություն մեզ, ինձ թվում է գիտի ինքը պատասխանը, ինչի այդ երեխաները վատ առողջ եղան, ինչու առողջական խնդիրներ։ Ես հիմա ներկա պարոնին ես խոսում եմ նրա մասին, որ հաճախ իմանալով է, թե չէ։ Ինքը իսկով է քաղաքացին, որ ինքը որոշի, թե ինչ եղավ իր երեխային, մեկին, երկրորդին, երրորդին կամ չորրորդին, նրանք ովքեր առաջին դեպքի ժամանակ, երբ անչափահաս է, այսինքն երբ երեխան երեխա էր ունենում, ուր էին, ուր էին այդ 80-ականների վերջ, այո, 90-ականներին, այո, դեգեներատ, եւ մինչ օրս սկսած իրավապահ մարմիններից, վերջացած նրանցով, ովքեր ամեն օր պետք է զբաղվեն այդ երեխայով, դատավոր բարեկամ, եւ երեխան երեք երեխա է ունեցել, միչեւ արդեն դադարել է երեխա լինելուց։ Ես նաեւ տուն ունեմ 2 հատ հաշմանդամ առաջի կարգի պարարի շփած, որոնք ձեր խնամքի տակ են։ Հղիության ընթացքում եւ հղիությունից հետո ֆիզիկական բռնություն կիրառվել է, առանց վախենալու ասեք, խնդրում եմ։ Այո։ Կարծում եմ ամեն բան պարզ է։ Ես շալախով եմ ձեզ գերել հղի ժամանակ։ Ինչով ներողություն։ Շալախով։ Դա ինչ է։ Էդ ինչ հշալա։
Ինչ հուշում եմ, որ դա գոտին է։ Այո։ Հա, գոտիով ծեծեք կերել ինչի համար ներողություն։ Գոմը մաքրել եմ, թրիկը հանել եմ, խոտը տվել եմ։ Եկավ թե փետ ջարդի, ասեցի թեն դու պիտի ջարդես, ասես լեզվիդ ես տալիս։ Այդ բոլոր հղիությունների ժամանակ ձեզ ամուսինը բռնության է ենթարկել։ Ոչ, ցավոք սրտի լավ եմ ծրծել, որ նման բան չկա, մենակ ես աղջկանով ասեմ լավ հղի ժամանակ ձեզ կեր, որտեվ երեկ ամսի կանում է, ես աղջիկներով շատ թույլ եմ լինում, թունավոր հղություն եմ տանում, ասեցի խնդրում եմ, էլի դու փետը ջարդի, քիչ գործ չեմ անում, ջուր եմ կրում նովերից, հարևանի տներից, ասես դա էլ պետք է անես, իմ հարևանը փառանձեմը հարևանի տնից գալիս էր, ասեց ես առաջի անգամ եմ տեսնում, որ տան տղամարդը պապիրոս ծխի, տան կնիկը փետ ջարդի, ասես փառը մտի տուն, քիչ բան չի իմանում, էդ էլ կողքից ես ասում, ասես ընդամենը ինչ ասեց, այդ դեպքում արդեն ինքը, այսինքն նույնիսկ կողքից միջամտողներին էր նա սաստում, հա, հետո դուք էիք պատժվում դրա համար։ Այո։ Ես հասկանում եի ինչի եք դուք լռում, որովհետև տեսեք, այս միջավայրը, որ կարող է տրամադրող լինել, հա, բացվելու, վերջապես խոսելու, ավարտվելու է ինչ որ կետում եւ նա վերադառնալու նույն այդ տղամարդու մոտ։ Եկեք չմոռանանք դրա մասին։ Իհարկե չենք մոռանա, պարոն Մուրադյան, բայց այդ նույն տղամարդը պետք է արդեն շատ լավ, եթե չի հասկանում, գոնե իրեն պետք է հասկացնեն, որ նա ժամանակին, եթե այդ փաստերը իրապես այդպես են, առնվազն 15 տարեկան երեխային կնության տալով արդեն իսկ կատարել է ոչ իրավաչապարակ, չեմ ուզում ասեմ հանցագործություն, քանի որ չունենք դատարանի կողմից։ Ասած դատավորը բարեկամներ, առավել ևս երբ որ դանակով ախփել արմնակամ եմ եղել գյուղապետն իր կնոջ հետ կյանքը սփրկել։ Գնում եք, այսինքն մենք այստեղ ունենք մի առակների շարան, որոնք իրենց ներկայացնում են, այս դեպքում թույլ տվեք այսպես ասել, ուրեմն թող նա միշտ հիշի, որ արդեն այս կինը մենակ չի, ու այդ կողքի իրենց գործը չանող, գիտեք, ապաշնորել չէ, դրանք ուղղակի բացարձակ հասարակության թափոններն են, ովքեր ոչինչ չեն անում նման իրավիճակում հայտնված կանանց եւ երեխաների համար, ու հատիկ-հատիկ թող հիշեն, որ մենք իրենց հետևից գնալու ենք, ու իրավապահները ստիպված աշխատելու են մեր ճնշման տակ։ Դուք ձեր երեխաներից մեկին կորցրել եք 44 օրյա պատերազմի ժամանակ, տվել եք հայրենիքին մեզ բոլորիս, դա խոնարհում է ձեզ, ձեր նման բոլոր մայրերին ու ծնողներին։ Տեսեք, ես անկեղծ երբևէ կասկած չեմ ունեցել, թե ինչ կերպ հարցս ձևակերպեմ, բայց ձեր դեպքում ես 10 չափում մեկն եմ կտրում, որովհետև հանկարծ չեմ ուզում, ես ես հասկանում եմ, որևէ կերպ վնասել ձեզ։ Դուք ստացել եք նաև ձեր երեխայի համար փոխհատուցում, ճիշտ է։ Այո, ստացել եմ, բայց ես ոչ ինքնա ստացել, առանց տունը բերելու, ցույց տալու։ Հա։ Մի խոսքով չգիտեմ ինչերի վրա ծախսել։ Միչև հիմա էլ գլուխ չեմ հանում։ Միչև առեցով մենակ պարքեր ու առ պարքեր, ես էլ տուն չունեմ։ Դուք ով եք այդ տանը, տիկին Ռուզաննա ջան։ Ինքը ինձ հաշիվ չի առնում, ինքը ասում է ես թքած ունեմ ձեզ վրա։ Ձեզ ում նկատի ունի այդ ու երեխաներից վրա։ Հիմա դաժե մեզ իմ տղաս, որ իրա մոտ է եղել աշխատելու, Ազանգիլա մամին չես ասում, ասի Սասուն ջան, թե քս դու առանձին ծուխ ես, գնա ոչինչ քո հայրիկին օգնի, էլ է քո հայրն է։ Ասես մամ ջան, գնում եմ, ասի տղաս ոչինչ, որ ուրիշի մոտ էլ է աշխատում, ոչ մի բան, էլ է հայր ու տղա իրար կհասկանակ։ Իմ տղան լսեց ինձ, ասես մամ ջան, գնում եմ, գնաց, չանցած մի ամիս, ասես մամ, ես վերադառնում եմ տուն, ես պետք է երեխաներից պահեմ, ասի եթե չես կարողանում քո հետ, դու գիտես, հիմա ինքը աշխատ, ինքը իր գյուղում անասուն են ապահում, ու աստո շենքինա, որ օրը 7 մանեթ է աշխատում, բայց իր ընտանիքին կարողանում է ապահովել։ Տիկին Ռուզաննա, նույն ձեր այդ տղաները արդեն մեծ են, իրենց աչքի առաջ, երբ որ հայրը բռնության է ենթարկել մայրիկին, մի քիչ ինչ որ կերպ արձագանքել են։ Նախ սկսենք նրանից, որ ես ապրում եմ արդեն Ղարաբաղում,
Իմ ամուսինը եկավ ուշ ժամի, որ ինձ ծեծեր, իմ միջնակ տղան Դավիթս դոշերը հավաքեց, ու ասեց հերիքա, մամա, իսկ գտնես։ Ու իմ տղային դուրս անեց, ինձ էլ հետը, իմ տղան ասեց, մամ, դու գալու տեղ չունես, դու պիտի մնաս տունը, ետ գնում եմ, ու ինքը եկավ Երևան։ Ձեզ թողելով։ Այո, ինքը եկավ քաղաք Երևան, աշխատավ, կապի դուրս եկավ ինձ հետ, ասեց, մամ ջան, հանկած պապան քեզ խփի, ես գալու եմ։ Ու հետո եկավ արդեն իր հասունանալու ժամանակը, արդեն ամուսնանալու, ասեցի, տղաս, տարիքդ արդեն անցնում է, ու ամուսնացրեցի, ունեմ արդեն երեք հատ թոռնիկ, հարց, ու այդպես։ Տիկին Ռուզաննա, ձեր շատ երեխաներ ունենալուն անդրադարձավ նաև ձեր տալերից մեկը, Սիլվան Սամսոնյան, եկեք լսենք նրան։ Հիմա ձեզ մենք այդքան շատ չխառվեք էլ, որովհետև պահակ հիմա իրոք իրանք իրանց թվմաթե մենք իրանց ուսումնամիներն ենք, բայց արդեն այն որ ասում ասում դանակը ոսկորին է հասել, իրանց որոշումն է շատ երեխա ունենալը։ Դրա մեջ էլ ենք մի անգամ էլ խառնվել Ռոզանին, որ նրան երկու երեխուց հետո երկուսը մահացավ իրար վրա, էլի մենք ասաց տեղը ես ասամ, Ռոզան, մենակ դու չես կնիկ, բոլորս էլ կնիկ ենք, մեկ-մեկ էլ պարտադիր չի ունենաս, տենց արա, բա չէ, ախորս հաղորդեց, քուրը դուզ մա երեխեքիս գլուխը ուտի։ Դե շատ ժամանակ, որ տենց բաներ իրանում էլ, մենք դգտում էինք շատ չխառնվեինք, թո իրանք իրանց համար իրանց չի օգտապակվեին։ Դե ինչ ասեմ, ճիշտ եմ սխալեմ, ես իմ ուղությունը տվել եմ։ Նման բան չի եղել։ Այդ որ ներեգությունը ներեգությունը երեխայից ազատվելն էր, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, որովհետև աղջիկս որ չնվել է, իմ աղջիկս որ հիմա հայկուշս է, որը հիմա անկղնային է, բարի չէ խփած է, իրանք ինձ ասեցին այդ աղջկանից հրաժարվի, ես ասեցի որպես մայր ես չեմ կարող հրաժարվել, ավելի լավ է եթե ես իմանայի որ այդպես կլիներ հենց։ Ու ես փարքաստո, ես իրանց չեմ լսել, ես բերել եմ, հիմա պահում եմ։ Տեսեք, ներեցուն, մի բան է ինձ համար արդեն կասկածելի է ամեն ինչում։ Դուք սերական բռնության ենթարկվել եք տանը։ Պարոն Մուրադյան, ես կարծում եմ իհարկե այո։ Այսինքն այդ երեխաները ձեր ցանկությամբ չի եղել, որ ծնվել են։ Այո, ես չեմ ուզել։ Բայց այ գիտեք ինչում նա խնդիր է, այդ իրավապահներ եւ այլն եւ այլն։ Հիմա պետք է մտածել ինչ անել, որ դասական ընտանեկան բոլոր այդ ընտանեկան բռնության տեսակները տիկնոջ վրա կիրառվել են ու կիրառվում են։ Հիմա ինչ անել, որպեսզի այս դեպքերը էլ չլինեն։ Չգիտեմ, գուցե կնոջը ինքնապաշտպանվել սովորացնել, գուցե ինչ-որ են հոսանքը հարող սարկ տալ ամուսնուց պաշտպանվելու։ Այսինքն լուծումը սրա որնա, Տիկին Ռուզան ջան, դուք օրինակ հիմա ո՞նց եք պատկերացնում, նորից ուզում եք ձեր ամուսնու, ուղղակի սխալա, դուք ձեր ամուսինն է սխալ ասել ձեզ հորդորը, բայց դուք ինչ եք հիմա մտածում։ Ես հիմա ժամանակը որոշակի վերքեր արդեն փարատել է, հենց ես կներեք պարոն Ուրիջանյան, ո՞նց կարող է ժամանակը նման տեսակ բան փարատել։ Դանակով երբ որ հարված են, չէ, դրա մասին չի խոսքը, համայնքի ղեկավարը եւ լռություն է տվել, չէ, հարգելի փորձագետ, 50 տարեկան կինը դրա մասին չի խոսքը, Սիսիանից էստեղ է հասել երկրի կենտրոն, հա, մայրաքաղաք, որ առաջին անգամ խոսի նման բանից, ու ոնց հասկանում եք, որևէ մեկը տեղյակ չէ ինքս սրանից։ Նա չէր պատրաստվում այս մասին խոսել, նորից եմ կրկնում, եթե չլինեին հանգամանքները կամ մտնոլորտը կամերը կարող եմ շարունակել։ Մարդը ուժ գտավ բարձրաձայնելու այդ մասին, ու ինչ աշխարհակում մեր ձեռքերն են կապած, հա։ Դա բռիություն չի, դա պաշտոնապես ասենք սրիկայություն է ուղղակի։ Այսինքն հիմա էլ նույն ձևի շարունակվում է, ոնց հասկացա։ Այո, այո, այո։ Ինչ պիտի փոխված լինի։ Տիկին Ռուզաննայի օգնությունը մեկ քայլանի օգնությունն է, 7 եւ 12 քայլերի մասին այստեղ խոսել պետք չի։ Մեկ քայլը պետք է լինի նրա որոշումը հրաժարվել այս տեսակ կյանքից, որի մեջ նա իր կյանքի մեծ մասը ապրել է։ Ես քանի անգամ իրան ասել եմ, որ դաժե Սիսիանում եմ, ասեմ, դու քեզ համար դեկուս գյուղում ինչ մնես ապրի,
Տիկին Ռուզանա, երբ որ մենք սեղմող կոշիկ ենք ունենում, առավելագույնը 1 սեզոն ենք դիմանում այդ կոշիկին։ Դուք տարիներ շարունակ ծեցի վրա ծեցը թողել եք ուժ գնանա, թողել եք, որ բռնարարը ինքնա հաստատվի ձեր հաշվին, իսկ այն, որ ձեր տղայի հիշատակի համար այդ արյան գումարը, որոնք ես ծնողներ գիտեմ 4 տարի անցել անգամ մեկ լումային չեն կպնում, չեն կարողանում այդ գումարին մոտենալ, ձեր ամուսինը ամենա, ինչպես փորձագետն ասեց, ամենասրիկայի նման կարողացել է մսխել, հասկանում եք, ձեր հոգին է շատ մեծ, ձեր տեղավորելու չափն է անչափելի, դուք խնդրում եմ, մի հատ հին Ռուզաննային, եթե այդպիսի Ռուզաննա եղել է 15 տարեկանում, տեսեք դուք սա էիք 50 տարեկանում պլանավորում։ Բայց դուք համոզված եք Տիկին Մեհրաբյան, որ նա 15-ից հետո մեծացել է ու 15-ում չի մնացել, հետո ինչ-որ կենսաբանական տարիքը 50-ին մոտ է արդեն։ Լաց Ձերուսին լացող Ռուզաննան ինքը դեռ 15-ը։ Շրջապատը, ստեղ գիտեք խնդիրը ինչևից է, իրենց մոտ օրենքն էլ այդպես, բայց իրենք չեն համարում դա, դե լավ ամուսիններ, ամուսինն է լավ, ենթադրենք վիճում են, տղան ասելա ոչ ինչ քեզ ծեծում է, հենց ես չեմ մեղադրում, բայց ակտուալ չի, չէ կզանգես, չէ երեխաները չեն թող, տեսեք հասկանում եմ պարոն Ուրջանյան, որ ինքը ապրում է ինչ-որ մթնոլորտում, չէ, բայց այդ մթնոլորտում առնվազն պաշտոնյան սովորական քաղաքացուց կրթությամբ ու օրենքին հետևելով պիտի տարբերվող լինի։ Չեն ցավոք, հենց խնդիրը դա է, որ իրավագիտակցությունը նույն պաշտոնյա, այսինքն համայնքապետը, որ ինքը ձեզ ծեծել էր, ոստիկանություն չի զանգել, ինչ ասել, ասել է Ռուզան ջան, դե քեզ խելոք պահի, որ մյուս անգամ չծեծի։ Չէ, գիտեք ինչ, որ Դանակով ինքը ինձ խփավ, ինքը տնից փախավ, գնաց, ոնց է խփել Դանակով, ես միս էի պահում որ կտրի, միսը ձեզ թարավ, ընկավ տաթին, ես վերցի թե ինչա ձեր հետ կոտրված է, քոր Դանակ էր ժանգոտված, այսենց խփեց ու հանեց։ Հախավ, հետո հետ չեկավ։ Հա՞։ Հետ եկավ, չէ՞ մի օր։ Ուշ էր եկել տուն, արդեն որ հարևան, ինձ ասեց Ռուզան, եթե հիմա ձեր հարևանության մեջ մի նորմալ մեկը չկար, որ ասեր տղա ջան, ես դու ով ես, որ Դանակով խփում ես ու սենց ման ես գալիս, ոստիկանություն։ Հաստորեն չի եղել, պարոն Նուրիջանյան, ինչի՞ է ձեզ թվում, որ բոլորին չի սպառնացել, այսինքն այդ մարդ, տեսեք, եթե ինչ-որ մեկը կարողանում է իր կանոնները բանացնել, ինչ-որ շրջանակում, չէ, նշանակում է նա առնվազն այդտեղի ուժեղն է, ինչով, ինչ կերպ, հարցի երկրորդ կողմն է, բայց փաստացի 15-ից մինչև 49-ը այս կինը դրա տակ է, այդ ճնշումների տակ է, այսօր առաջին անգամ որոշել է խոսել, մենք զարմանում ենք, որ մեր կյանքի փորձը ու այս կնոջ կյանքի փորձը տարբեր են ու մեր վերլուծությունը նա չի կարողանում անել։ Նա է զարմանում է, որ մենք ենք կարողանում ես վերլուծությունը անել։ Հասկանեք, տարբերությունը դա է։ Ես ուզում եմ շարունակել ձեր տալոչը լսել։ Եկեք լսենք ինչ էր նա պատմում, բայց իհարկե դադարից հետո։ Սեղմեք Join կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Հաղորդման գործընկերն է MX Motors-ը։ Նոր մեքենան պիտի հաճույք լինի, բայց հաճույքի հետևից ընկնել պետք չէ։ Պարզապես ցանկացեք եւ ձեր փոխարեն դա MX Motors-ում կիրականացնեն։ Զանգահարեք 877 818 8777 եւ վերջ։ MX Motors, good vibes all the way։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel
Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Pamper Me Pretty Med Spa. Խնամված լինելու հարցում ժամանակակից միջոցները գալիս են օգնության. Botox, filler, մազահեռացում, PRP եւ խնամքի այլ ծառայություններ։ Նորագույն բոլոր սարքավորումները ու որակավորում ունեցող մասնագետները կօգնեն հասնելու ցանկալի արդյունքի։ Pamper Me Pretty Med Spa. Տասնը մեկ երեխաների ծնող Ռուզաննային այսօր նրանցից ընդամենը 7-ն է մամա ասում։ 4-ն այլևս չկան։ Սա կիսաբաց լուսամուտներն է, տիկին Ռուզաննան այսօր անսպասելի մեզ համար նույնիսկ։ Անկեղծացավ տաղավարում պատմելով այն տարիների մասին, որոնց միջով անցել է այն դաժանության, որը սկսվել է 15-ում։ Եթե ցանկություն ունեք օգնելու այս կնոջը, ում խնամքի տակ է գտնվում նաև երկու հաշմանդամություն ունեցող մարդ, ապա արձագանքեք։ Կիսաբաց լուսամուտներ.com մեր պաշտոնական կայքն է համացանցում, որտեղ կարող եք կատարել առցանց նվիրատվություն կամ այլ տեսակ օգնություններ առաջարկելու համար կարող եք նաև զանգահարել խմբագրություն +374 943 93 17։ Մենք հասանել ենք Viber, WhatsApp եւ Telegram հավելվածներում։ Իսկ հիմա խոստացվածի պես եկեք շարունակենք լսել նաև ձեր տալոչը՝ Տիկին Սիլվային։ Մի ժամանակ ուզում էինք, որ երեխեքին տանեինք հատուկի տենց տեղեր, որ ընդեղ պահեին երեխեքին, իրանք ճամազային վերտին, մենք մեր երեխեքին, մեր մոտ պիտի պահենք, կրիվ էին անում մեզ հետ, վա, մենք մեր երեխեքին, դե մենք քույրերով որոշեցինք, որ այդ երեխեքին տանենք հատուկ տենց տեղ, իրանց համաձայնությամբ իհարկե, բայց իրանք արդեն նա ագրեսիվացան, դուք մեր երեխեքից ուզում եք զրկեք հաշմանդամներին։ Դեն մեկը այս արդեն 27-ականի տարեկան աղջիկը արդեն տակն անում, այսքան տարի տակն անում, ոչ մի ռոպե, մի հատ բերան չպիացի ասի այ մամակյամա, որ գոնե տեկուս գրկի, տեկուս մի ձևով տանի, նստացնի, անի, դեն տղան էլ նա չի կարող ընդհանրապես քայլի, ծնկներից ներքև ոսկորները ծուռա։ Ճիշտ է, մտավորը շատ լավ է երեխու, բայց որ չի կարող քալի, բուժման պիտի տարվի, եսի մեջ, Խաթարան Ղարաբաղ կտանենք ընդ բուժման, կտանենք սենց կանենք, մենց կանենք, սենց էլի, տարիներն անցավ, եկավ հասան այս օրի, չհամաձայնվան, ես ծանոթներ ունեի այն ժամանակ, որ ես հիվանդանոցում աշխատում բուժկույր, կա այն կենտրոններ, որ իրանք ընդառաջում էին, ասան, ես էլ մենակ ոչ շունպան չի կարող անել ինքնագլուխ, որոշեցինք, որ անենք մի ձևով իրանց համաձայնությամբ, ախպերս իրա հերթին, ինքը իրա հերթին, դուքով եք, մեր երեխեք ճակատագիրը որոշեք։ Գիտեք, ես կարծում եմ այդ տալ Սիլվան շատ լավ է միջամտել ա ձեր ընտանեկան հարցերում, ավելին ասեմ, փորձել ա երեխաների ճակատագիրը որոշել, ավելին ասեմ, փորձել ա երեխաներին ընդհանրապես կարծես թե ձեզ այս ոչ միայն հեռու պահել, այլ նաև պրոբլեմներից խուսափել եւ դրա համար ծանոթ, որովհետեւ մենք ունենք ծնող, ես կարծում եմ մի ծնողն է պահել։ Ես այստեղ այո, բայց ասեց, որ երկուսն էլ ասել են, մենք մեր երեխաներին դեմ եղել։ Երկուսն, բայց ինչի ենք մենք։ Ամուսինն է դեմ եղել, դուք դեմ չեք եղել, որ երեխաներին տանեն։ Աչքաս ասեցին իմ տալս, որ ավեջի տալը չեր ասեն, հիվանդանոցում, որ ես ցնը դա վերել էի վիժումի նման։ Ինձ մանկաբարձուին ասեց Ռուզան ջան, կարա եւ քո աղջիկըդ, որ չի աճում, վիտամիններ դուրս գրվի, կամաց-կամաց երեխան դեպի լավը գնա։ Ես ասացի հասմիկը դա եղա, որ դուք խորհուրդ եք տալիս, որ քաշը չի ավելանում, վիտամիններով ես երեխային գազարով, բազուկով, սոկերով կպահեմ։ Ես խառնեցի, այս երեխան ծնվել էր հիվանդանոցում, ոչ թե տանը։ Հա, աղջիկը ծնվել էր հիվանդանոցում։ Լավ, այս ամեն ինչի մեջ տեսեք, ես մի փոքր ինձ համար մի բան այս պային մտքիս էլի թույլ տվեք, ինչի ենք մենք տենց բարոյա, քրիստոնեական, ինչ-որ սենց այդ շղարշների տակ շատ ծանր տանում առաջինը, որ օրինակ կարող է երեխաների շահից բխեր խնամքի կենտրոն տանել եւ դա անվանում ենք հերվածնել, մեկ, երկրորդը,
Ինչի ենք մենք կատեգորիկ հրապարակային խոսքում հերքում օրինակ հղիության ընդհատման երբեմն անհրաժեշտությունը։ Այսինքն, եթե դրան չկա բժշկական ցուցում, Հայաստանի Հանրապետությունում օրենքով դա արգելված է։ Օրենքները հատկություն ունեն փոփոխվելու։ Մինչև դա մենք առաջնորդվում ենք դրանով, որ բայց երբ որ օրենքը կա, բայց չի գործում, երբ որ հասարակ դեղատներում բոլորը գիտեն, որ կարելի է գնել դեղեր եւ տար պայմաններում վիժել եւ այլն, այսինքն պրակտիկայում, երբ որ չկան ընդհանրապես քրեական գործեր այն մայրերի նկատմամբ, ովքեր ապօրինի աբորտ են կատարում, իմաստ չկա ասել, մենք ունենք այդ օրենքը Հայաստանում, ոչ մի կին աբորտ չի անում։ Ես համոզված եմ ձեզնից յուրաքանչյուրը առնվազն մի քանի ծանոթ այդպիսիքին ունի եւ ըստ այդմ ավելի իրատեսական է իմ կարծիքով։ Բանու ջանյան, նույն ձեր պրակտիկայում քանի կին գիտեք, որը մեղադրել է իր ամուսնուն կամ օրինական քայլեր է ձեռնարկել բռնաբարության հետ կապված։ Այս խնդիրը դնանում է կայանում։ Մենք տեսական մակարդակով խոսում ենք երևույթների մասին, որոնք իրականության հետ կապ չունեն, եւ վախենում ենք ինչ որ մի ալտերնատիվ մտքեր ունենալ, որովհետեւ մեզ կթվա եւ այլն կասեն, հիմա մենք զգուշ ենք խոսում, որ հանգարց կնոջ ավելի շատ վնասել մենք չենք կարող։ Այսինքն ավելի վատ իր դրությունը չի լինի։ Ինչի համար? Որովհետեւ տարիներ շարունակ ինքը լռել է, ինքը մտածել է, ոչ մեկ չի հասկանա։ Ես շատ կոպիտ բան եմ ասում, չափազանցված, բայց օրինակ լուծում, ամենաանհավանական, ինքնապաշտպանվել երևի մարդկան սովորածնենք, երբ որ դանակը մտցնում են ձերքը, գուցե մի բան է, չգիտեմ, ես կնոջը վերապատրաստել, որ պաշտպանվի։ Ճիշտ ասած, մենք Սիլվայի խորհուրդներն էինք վերլուծում, ձեր միտքը սահուն ձևով գնաց դեպի ինքնապաշտպանությանը, որի հետ համաձայն եմ, բայց մենք քննարկում էինք հարազատները եւ բարեկամները ինչ լուծումներ են տվել։ Կոնկրետ այս մի բարեկամի միակ մեթոդը եղել է՝ չկա մարդ, չկա պրոբլեմ, այսինքն վիժեցրու երեխային, հիվանդա հանձնի խնամքի կենտրոն։ Ես բնականաբար այս գիգանտ կնոջը, այսինքն նրա ներուժը այսքան տարի բռնության մեջ ապրելու եւ դեռ ոտքի վրա լինելու եւ 27 տարի հաշմանդամ երեխա պահելու, մեկ դուք ունեք սուպեր ուժ։ Դուք ձեր մեջ այդ գեր մարդկային հատկանշները, որ բացահայտեք, երևի շատ խմբերի առաջ կտանեք։ Այս մասով հակառակը մենք այն ինստիտուտը պետք է ունենանք, օրինակ ես պատրաստում եմ դա ձեր համար անեմ, որ ինչու ոչ, նա կարողանա իր երեխաներին խնամել, ոչ թե դեռ տակդիրով պահել, այսինքն մենք նրանց պահում ենք մթության եւ անգրագիտության մեջ եւ խորհուրդ տալիս տանել հաստատություններ, որտեղ ավելի լավ չեն պայմանները։ Բայց եկեք մի պահ պատկերացնենք, որ իրականում պատկերը լիներ հակառակը, այսինքն այս ամբողջը լիներ ոչ թե բոլոր այլ կողմերի, այլ հենց կնոջ մեղավորությունը, ով պետք է արդյունքում այդ խնդրով զբաղվեր։ Երբ մենք տեսնում ենք քաղաքացի, ով տարիներ շարունակ իրեն զոհում է հանուն իր երեխաների, մենք չենք կարող հասկանալ, որ այսօր եւ այստեղ նա ամեն օր ունի մեր օգնության կարիքը։ Հետեւաբար, ինչպես շատ դեպքերում ենք մենք արել, հաղորդումից անմիջապես հետո մենք չենք զլանալու։ Ի տարբերություն ձեր պատկան մարմինների, մենք վեր ենք կանալու, գալու ենք նրանց մոտ։ Եվ ձեր ամուսնուն քիչ չի թվալու մեր ներկայությունը, որովհետև եթե նա երեխաների ներկայությամբ է իրեն պահում, եւ ձեր ոստիկանությունն ու համայնքը մինչ օրս ոչինչ չի արել, բացի խորհուրդներ տալուց, նրանք դեռ կտեսնեն ինչ է նշանակում լինել ամեն օր մեր մշտադիտարկման ներքո։ Շնորհակալություն։ Իսկ ամեն ամիս երեխայի գումարը ով է ստանում։ Միանվագը հասկացանք, ամուսինը մսխել է, իսկ գումարի մյուս մասը ամեն ամիսը մանուն ով է։ Թոշակը երեխայի հենց ինքներ ստանում։ Թոշակը չէ, ձեր զոհված տղայի ամեն ամսվա գումարը։ Ադրե, ես տեղից գալիս եմ, իմ ամուսինն էր ստանում։ Ես երկու անգամ ասեցի Սերյան, գումարը պետք է ինձ ուղեցես, որ ես կարողանամ երեխաներին շորմոր առնեմ, ասեց Ռուզան, առաջում հիմա չեմ կարող տալ քեզ, որտեղ պետք է խոտ քաղեմ, պարքեր ունեմ։ Շատ ներեգություն եմ խնդրում, եթե դա իրապես հաստատվի, այսինքն այն գումարը, որ նա ստանում է պարքերը փակելու համար, նշանակում է գումարը չի ծառայում նպատակին, որովհետև որ տալիս են համապատասխան օգնություն նպաստ, դա ունենում է որոշակի նպատակ, դա երեխայի համար հատկացվելի գումարն է, եւ հետեւաբար պետք է նա ամբողջությամ դրանից հասկանամ։ Խմիչքի հետ սեր ունի, խաղամոլ է։ Ինքը խմիչքի հետ սեր չունի։ Ուղարկի այդ պարտքերը ինչից են կուտակվել, եթե մեծ ընտանիքի է, ձեր վրա չի ծախսվում այդ գումարը։ Ուրեմն ինչի վրա է ծախսում։ 90 հեկտար ինքը անգեղակոթում զանի տարել, համ տալիս է հողերի վարձ, համ հողատիրոջն է տալիս,
Հետո ուրուտում ունի զբաղվածող եւ հարկը տուրք է տալիս։ Հիմա արդեն խոտի փեսի զոնա ինչ որ բոլորդ գիտեք, պետք է խոտ խաղի անասունների համար։ Ինչքան խոսում եմ, չգիտեմ, ցավը տանեմ։ Եթե ոչ խաղամոլա, ոչ խմողա, ոչ Ես չգիտեմ։ Միգուցե այլ կին ունի։ Ես չգիտեմ։ Դա էլ չգիտեք։ Ախր պետությունը մտածում է, որ մենակ զոհվածի թոշակով, որ միայն հաշմանդամություն ունեցողի նպաստով հնարավոր է որևէ կերպ սոցիալական հարց լուծել։ Սոցիալականը դա փողը չէ, այդ մարդիկ չունեն նվազագույն խնամքի, առօրյան ապահովելու որևէ պայման։ Այ հենց ձեզ մոտ պետք է այցելեն, որ երեխաներին, որ մեծահասակներին, հաշմանդամ ունեցողներին կարողանան տնային խնամք ապահովել, եւ թող ոչ ոք չասի մենք չունենք օրենսդրություն։ Հենց ունենք մենք դա, եւ ոչ ոք ուղղակի չի աշխատում այն աշխատավարձը, որի համար պետք է աշխատի։ Ու այսպես երկար ու թվում է թե անվերջ կարելի է շարունակել ձեր թեման։ Տիկին Ռուզանա, նախ շնորհակալություն եմ հայտնում վստահության համար, որ եկաք այստեղ եւ վերջապես խոսեցիք այդ մասին եւ թույլ տվեք կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի կողմից եւ մեր հավատարիմ գործընկերների կողմից ձեզ նվերների փաթեթներով այստեղից ճանապարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ հայտնում Գորիս քաղաքում գործող Իվանյանս ընկերությանը, որը սպառողին ներկայացնում է սուրճի թեյի եւ զովացուցիչ ըմպելիքների տեսականի։ Շնորհակալություն եմ հայտնում Մելոգրանո ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնների լայն տեսականի։ Մելոգրանո մակարոնները պատրաստվում են բարձր կարգի ցորենի ալյուրից առանց սննդային հավելումների եւ գունավորիչների։ Շնորհակալություն եմ հայտնում Նարեկ եւ Վահե Մովսիսյան եղբայրներին։ Նրանք շուկայում հայտնի են տեղական բարձրորակ մսամթեր կարտադրող Գետա Մեջի թռչնաֆաբրիկա անվանմամբ։ Թռչնաֆաբրիկան համարվում է տեղական հավի եւ խոզի լավագույն արտադրող ընկերություններից մեկը Հայաստանում։ Թարմ եւ պրեմիում դասի որակյալ մսամթերքը կարող եք ձեռք բերել բոլոր սուպերմարկետներից եւ Գետա Մեջ ֆիրմայի խանութներից։ Գետա Մեջի թռչնաֆաբրիկա ձեր առողջության բանալին։ Եվ իհարկե շնորհակալություն եմ հայտնում Էկոֆորմ ընկերությանը իր Mr. Jean ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող եւ ախտահանող միջոցներ։ 2022 թվականին Mr. Jean-ը արժանացել է տարվա բրենդ մրցանակին։ Հուսով եմ այս ամենը ինչ որ շրջան կթեթևացնի ձեր կենցաղային հոգսը, իսկ վերջում իդեմս Տիկին Ռուզաննայի խոսքս բոլոր նրանց, ովքեր տանը կամ որևէ միջավայրում ենթարկվում են բռնության։ Խոսեք, գոռացեք այդ մասին։ Փրկությունը միշտ կա։ Այսօր այսքանը։ Կհանդիպենք, տեսություն։